Գիտեք, Տերը ինչ որ խոստանում է, տալիս է։ Եթե դու խնդրում ես, տալիս է։ Հիսուսն ասեց, եթե երկրի վրա ապրող ֆիզիկական մեր հայրերը բարի են, որքան առավել մեր երկնային հայրը։ Արդյոք ձկան փոխարեն օձ կտա, հացի փոխարեն քար կտա։ Որքան առավել ձեր երկնային հայրը, որ խնդրեք նրանից, նա Սուրբ Հոգին կտա ձեզ։ Եթե խնդրում ենք, ապա տալիս է։ Դրա համար հավատքով խնդրենք, ովքեր որ չունեն։ Իսկ ովքեր էլ որ ունեն, ես խնդրում եմ ձեզ, որ հավատքը ձեր միացնեք եւ խնդրեք, որ Աստված մի յուրահատուկ լեցունություն պարգևի ձեզ։ Ձեր ներսում վառվի այն ամեն ինչ, որ Տիրոջից չի, ու վերականգնվի նորից փոխաբերական իմաստով վառվի սերը առ Աստված։ Ամեն, դրա համար երբեք չսահմանափակես Տիրոջը։ Նրա հրաշքներն ու նշանները չեն կանգնել։ Շատ հարանվանություններ փորձում են այնտեղի վրա հիմնվել, որ ասում է, եթե մարգարեություններ կա, կլռեն, բայց սիրելիներ, այնտեղ համեմատումը սիրո հետ, սերն է այնտեղ բարձրացնում, որ պարգևներից առավել է, որ եթե սիրող չլնես, իմաստ չունի, այնքան մարդիկ կան, որ պարգևներ ունեն, բայց սեր չունեն։ Դա դրա մասին է խոսքը, այնպես որ պարգևները մինչև վերջ էլ կլինեն, փառք Տիրոջը։ Ամեն, դա ասում է Աստծո խոսքը։